300 000 զինծառայող, 1000-ից ավելի օդանավ, ուղղաթիռ և անօթաչու թռչող սարք, 36 000 տանկ, զրահամեքենա, 80 մարտանավ և օժանդակ նավեր։ Արևելք 2018-ի ակտիվ փուլը կտևի 1 շաբաթ։ Նախապատրաստական շրջանում տեղի է ունեցել զորքերի հանկարծակի ստուգում։ Ռազմական միավորները գործում են իրենց անծանոթ զորատարածքներում։ Զորավարժությանը մասնակցելու են եկել նաև չինական ռազմանավերը։ Ռազմական տեխնիկա ժամանել է նաև Մոնղոլիայից։ Ռազմածովային վարժություններ անցկացվում են ճապոնական, Բերինգի և Օխոտյան ծովերում։ Արևելք 2018 զորավարժությունը ամենալայնածավալն է ռուսական բանակի տարեգրությունում։ Սոնա Աղբալյան, Լուրեր։